վերջին պատերազմը ցույց է տվել, որ միայն դպրոց, ճանապարհ շինել բավարար չի, որովհետեւ ինչ որ մեծ մասը որ շինեցինք, հիմա ազերիներու ձեռքն է։ Ուրեմն ապահովությունը հիմնական հարցն է ամեն հայերի համար, սփյուռքահայերի համար, հայաստանցիների համար։ Եւ ապահովության մեջ մեր հայկական բանակ կա եւ ռեզերվը ոմանք կա։ Մենք ուզեցինք գանք ոմա, ապրենք, տեսնենք ինչպես է անցնում, որ ուրիշներին պատմենք եւ ասենք, որ իրենք էլ գան։ Ես 63 տարեկան եմ, ֆիզիկապես այնքան մեծ ռեկորդ չեմ արել։ Աղջիկս 28 տարեկան է, մեր մոտ կա 16 տարեկան, 18 տարեկան, 40 տարեկան, այսինքն ժողովուրդը, մենք ժողովուրդը ստեղ ենք իրար հետ, որ փորձենք, սովորենք, ինչպես պաշտպանվենք։ Այսինքն շատ կարևոր է, որ մարդ իմանա։ Նույնպես սփյուռքի մեջ պաշտպանվել իմանալը կարևոր է։ Սահմանները շատ են, մարդիկները քիչ են, ուրեմն ռեզերվ պետք է ունենանք։ Չեմ գիտեր, բայց ամեն հայ, ամեն սփյուռքահայ պետք է գա գոնե 10 օր դա իր ժամանակին, որ եթե հանկարծ պետք է լի օժանդակի։